Իսրայելի կողմից Լիբանանի դեմ ծավալված ռազմախաղի կանոնները փոխվում են։ Իսրայելի թիրախային գործողություններն առավել ծավալային բնույթ են ստանում։ Մեծ զրույցում ասաց Բեյրութում լույս տեսնող ազդակ թերթի գլխավոր խմբագիր Շահան Գանդահարյանը։ Իրավիճակը հարավային հատվածի վրա է ընդունասել, շատ բուրըն մարդեր են, բայց նաև ցամաքային և օտային արձակումներ, առընդեր այսօր նաև շատ գանուխ ժամերին Բեյրութի հարավային արբարձաններ, հարագից տարածքներ, աշխարհակրությունը ավելի ընդլայնվեց և գիտեք, մի բահ Լիբանանից շեղվեց ուշադրությունը, երբ որ Իրանը հրթիրագործեց, ուրեմն շուրջ 200 հրթիր արձակեց Իսրայելի ուղղությամբ, դա նաև պրոքսի պատերազմից դեպի ուղիղ տարածքային պատերազմ ծեվաչափի մեթոդաբանության փոփոխություն գրանցեց։ Այս պահի դրությամբ դեժ մարդեր են, գիտեք, Իսրայելը խնդիր է դրել ցամաքային դեղայնական սահմանափակ գործողություն իրականացնել, ուրեմն արդեն 4 օր է, որ ցամաքային գործողություններ են։ Իսրայելական բանակի խոսնակ Դենիել Հագարիի ներկայացմամբ Լիբանանում ցամաքային գործողությունները, որոնք ուղղված են Հեզբոլահի դեմ, ունեն սահմանափակ բնույթ։ Նա ասել է, մեր պատերազմը Լիբանանի ժողովրդի դեմ չէ, այն Հեզբոլահի դեմ է, սա հստակ ուղերձ է միջազգային հանրությանը։ Եվ հրատարակը ևս դեր չի երևում, որտեղ Իսրայելը նախապայման է դնում հետկաշում Հեզբոլահի ուժերի դեպի Լիտանի կետի հյուսային հատված և Հեզբոլահի ամբողջական զինատապում։ Չնայած միջազգային տարբեր կենտրոններից հնչում են հրատարակի մասին գոչեր, որտորներ, բայց այս պահին դեռևս չի կարելի ասել, որ տարածաշրջանում լայնամասշտաբ համապարփակ պատերազմ է սկսվել։ Լիբանանը հիմա գտնվում է սահմանափակ և համապարփակ պատերազմի արանքում իսրայելական կողմից ուժեղ թիրախայնությամբ և աշխարհագրության լայնմամբ։ Ես այս հայտարարությունները, եթե խճանգարը փորձենք կազմել, կարծում եմ այն համոզում, այն դպավորությունը կկազմենք, որ թերևս վերահսկվում են կարմիր քծերը չգնալու լայնամասշտաբ տարածաշրջանային պատերազմի, և այդ հիմնականում վերահսկիչ կորզոնը այս դեպքում Միացյալ Նահանգներն է։ Այս իրավիճակում Լիբանանի տարածքում ապրող հազարավոր հայերը բնականաբար խիստ մտահոգված են։ Խուճապ համայնքում չկա, բայց եւ այնպես մտահոգությունները շատ մեծ են։ Ասեմ, որ երեք հայ քաղաքական հուսալությունների ներկայացուցիչները հրադապ նիստ են գումարել, իբրև օրակարգ ունենալով այս արդագարգ իրավիճակների եւ դրանց հետևանքների թիմակայման մեթոդները համագարկված աշխատանքը ոչ են արել հայկական մարդասիրական պարիսիրական գազմագերպություններին, փախստականների ալիքի ահակնացման դեպքում ծրագիրներ մշակելու և նաև այդ սցենարների ընդառաջ ուրեմն համագարկված միասնական աշխատանքն անելու ցանցային ծեվաչափերով և այլն։ Նաև գոչ են արել Լիբանանում գործող տարբեր քաղաքական գազմագերպություններին չներկաշվելու ներքին սատրանքների, որովհետև գիտեք, նաև Լիբանանը քաղաքական անորոշություն է, ճգնաժամերի կուտակում է, ֆինանսատնտեսական ճգնաժամ, սոցիալական, փախստականների ալիքից փոխած նոր խնդիրներ, սոցիալական, գենցաղային, ուրեմն այս բոլորի առումով նաև որոշ քննարկումներ են անցկացրել և շեշտել իհարկե համայնքի միասնականությունը պահպանելու և նման արդագարգ իրավիճակներում հաջախագի ուրեմն նիստեր գումարելու և խորտակցելու հնարավոր սցենարների զարգացման դեպքում միասնաբար աշխատելու։ Ասեմ, որ օդանավակայանը լիարժեք չի աշխատում, որովհետև միայն Լիբանյան ավիաընկերություններն են տրիչներ իրականացնում և օդանավակայանի ճանապարհը ևս խնդիր է, որովհետև շատ մոտիկից անցնում է Բեյրութի հարավային արվարձաններին, այսինքն այս բոլորը նկատի են առնում, չնայած աշխատում են և ուրեմն ճամփորդներ գնում գալիս են։ Դարհանման գործողություններ այս պահի դրությամբ չեն իրականացվում, չնայած հաղորդակցություններ
դարբեր օտարերկրյա դեսպանություններից հրապարակվել են, օրինակ Միացյալ Նահանգների դեսպանությունը խոսել է իր դիմանակիտական անցած ընտանիքների դարհանման մասին, մեծ Բրիտանիան խումբ է ուղարկել, որպեսզի անհրաժեշտության դեպքում նաև գազմագերբի իր քաղաքացիների դարհանումը, բայց հիմա նման զանգվածային գործողություններ չկա, նման երևույթ չկա, խուճաբային այդպես երևույթներ չկան, բայց իհարկե մտավախություն կա, խոր մտավախություն, որտեղ դեպքերը ընթանում են վտանգավոր ընթացքներով։ Մեզ հետ Բեյրութից տեսակապով զրուցեց ազդակ թերթի գլխավոր խմբագիր միջազգայնագետ Շահան Կանդահարյանը, նա խոստացավ առաջիկայում ևս կապի մեջ լինել և հնարավորության դեպքում մեզ ներկայացնել բոլոր իրադարձությունները և հատկապես նորությունները կապված հայ համայնքի հետ։ Շաքե Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։